Քրիստոսը իմ Աստված եւ փառավոր առնեմ զնա, Աստված հորիմո եւ բարձր արարիցս նա մարդասեր Տեր, վասն սրբովո անարատի մորքո եւ կուսի եւ վասն խաչիկո պատվականի Տերընկալ զաղաչանս մեր եւ կեցոզ մեզ։ Վասն գտանելով մեզ շնորհս եւ զորությունի բարերարքի առնեմ մեզ Տեր աղաչեցու։ Տեր ողորմյա, Վասն փրկելով մեզ իր զրպարտութեն եւ մարդկան եւ որոգայթից սատանայից Տեր աղաչեցու։ Տեր ողորմյա, Վասն ամենայն անձանց Քրիստոնեից եւ տան ցավատացելոցս Տեր աղաչեցու։ Տեր ողորմյա, Վասն որքիլերինս հարես եւ իփապարս բնակյալ են սուրբ հարկն մերս Տեր աղաչեցու։ Տեր ողորմյա, Վասն որ սաղմոսյուկ եւ օրհնությամբ կատարեն ամենայն ժամանակս կենացյուրյանցս Տեր աղաչեցու։ Տեր ողորմյա, Վասն օգոտ սանկուցելոց որ ճշմարիտ եւ ուղի հավատովի Քրիստոսն ընջեցինս Տեր աղաչեցու։ Իշա Տեր եւ ողորմյա, Եվ եւս միապան վասն ճշմարիտ եւ սուրբ հավատույց մերոս Տեր աղաչեցու։ Տեր ողորմյա, Զանցինս մեր եւ միմյանս տյառն Աստծո ամենակալին անցնարաստու։ քեզ տյառն ընթանց դեղիցուկ, Ողորմյաց մեզ Տեր Աստված մերս մեծի ողորմությանքում, Աստծուկ ամենեքյան միաբանությամբ։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Գոհանամ գսկեն Տեր Աստված մեր, որ զարթուցերս մեզի հանգստենե քնո շնորհի ողորմությանքով։ Զարթոզ միտս մեր արդարության բարքես Տեր Աստված մեր, զիտեսցեն աչք մերս փրկությունքո։ Եգեսե եւ բնակեսե արմեզ Աստվածությունքո եւ ողորմությունքո Հովանի եւ Պահապան լիցի վերապաշտոնեից կոց։ Եվս մեզ ծառայքս քո արժանի արա իտվեվի գիշերի եւ ամենայն ժամու միշտ խորի լիսեր պատվիրանած կոց։ Եվ գոհությամբ փառավորելս Հայր եւ Զորթի եւ Սուրբ Հոգիդ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Խաղաղություն ամենես։ Եվ ընտրություն։ Աստուծո երկնի պայես։ Առաջին ուզել։ Կենթանարար զորություն եւ աղբյուր անմահության դու ես Քրիստոս Աստված փրկիչ մեր, որ շնորհեցեր մեզ իմեջ գիշերի հառնել եւ խոստովան լինիլ արքես վաստ իրավանց եւ արդարությանքո։ Եվ այժմ աղաչեմ քեզ Տեր Աստված մեր, արազ մեզ արթունս եւ պատրաստս ի ժամ առավոտու ընդ սուրբս քո։ Եվ ըննոսին գուանալով փառավորել ըստ քեզ ընդ խոր եւ ընդ սուրբ հոգվույթ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։
Հուսատու աղերսն այս Սողոմոնի օրինակ եմ ես առնում ինձ համար, զի ոչ ոք քան նա ինձ զուգաշավիղ չեղավ բազմամեղ, երբեմն որդի հետո ատելի, երբեմն միջնորդ խաղաղության Աստուծո ժողովրդին և հետո խտրոց պառակտիչ բազում խռովությունների, երբեմն կյանքի օրենքը եղած և ապա փոխված մահվան մուրակի, երկնավորի պաշտումն ընդոտնած և օտարի անունը ճանաչած, անտեղի ցերող, անկարոտ զրկող, անսովելի գող, շոյված տրտնջող, փափկացած փախստական, խրտնած սեղանանդենգ, պապանձյալ, վնասապարտ, քաղցրացնույց հայհոյիչ, հայրատյաց զավակ, կտակարանների մատնիչ, Մովսեսի դեմ չարախոս, երախտիկներ մոռացող սխալական իմաստուն, ամենագետ հանցավոր, ամոթապարտ զղջացած տարակուսյալ աշխարհող աղոթավոր կռապաշտ, դարձի գալու մեջ դանդաղկոտ և ընդունվելու երկմիտ, կասկածավոր հաշտություն, ապառնի հուշարար, երկբայելի փրկություն, անհավատալի գյուտ, մեծության մնացորդ, խարդավանվար գերի, կիսակտուր պրծած, կամավոր անձնամատնիչ, տմարդի հղպացած, բազմավրեպ հանճարեղ։ Նա ինքն իր մասին ասածների մեջ դրել է երկու տարբեր զգացում իրար հակադիր, ինքնակամորեն կորստյան համար, արգահատանքի և երկիծախառն լացի խոսքերով, ամեն տեսակի բարելավության թելադիր է նա, այնինչ իր կյանքի խոտորումներով բոլոր շուրթերին պատճառել է խոր թախծալի թառանչ։ Անուն Հոր և Որդվո և Հոգվույն Սրբո ամեն։ Սրտի խորքերից խոսքն Աստուծո, որքան էլ շատ լինեն մեղքերս, շնորհիդ փրկարար արդյունքներն անթիվ և հանդիսադրումն այն չարչարանքների, որոնք հանձնարար գերազանցում են նրանց միշտ իրենց առավելությամբ։ Հոգիներն համայն իր մեջ անփոփոխ աչդ արարչագործ, մահվան գործիքի, խաչի նշանի վրա գամեցիր, որպեսզի կամքիդ դեմ երկարող ձեռքս թուլացնես։ Համընթաց քո զույգ ոտքերդ ազատ արար, իմ անսանձության պատճառով պատժարանի փայտին կպցրիր, որպեսզի զսպես դու գթածաբար վայրագությունը փախչող թշվառիս։ Չհրամայեցիր, որ քո օրհնյալ գագաթը կրփողների ձեռքը գոսանար, դու որ թզենին նույն պահին չորացրիր, որպեսզի այդ օրինակով և ինձ ներելդ կանխավ ավետես։ Քեզ խոստովանված Աստծուդ գանող անպիտաններին չսպառնացիր, դու որ արյուսյակը մտնացրիր, որ մահացածիս բարությամբ հանդերձ հանգիստ շնորհես, հայոյիչների չարախոս բերանը չչորացրիր, դու որ լուսնի պատկերը արյան երանգով գունավորեցիր, որպեսզի քեզ գովելու համար անհամարձակ լեզու զորացնես։ Չսաստեցիր քեզ նախատողների մոլեգնությունը, դու որ տարերքն անգամ սասանեցիր, որպեսզի թշվառ գլուխս գթությանդ օծումով յուղես։ Քեզ մոլորեցուցիչ անվանող աստվածասպանների ծնոտների հոդվածներն իրարից բաժանելով չխախտեցիր, դու որ քարերի կարծրությունը ճեղքեցիր, որպեսզի բարուց դատարկ իմ հոգին ընդունայնության հոժարությունից հանդարտեցնես։ Պահապանների սրերը իրենց ընդերքը չմխեցիր, դու որոցի որովայնը հողի վրա սողալուն մատնեցիր, որպեսզի ոսկորներն իմ տառապյալ մարմնի, իբր գանձարանում պահված, հարության կենացն արժանացնես։ Երբ կենթանակիր քո գերեզմանի տապանակարը կնքում էին,
Նրանց տեղն ու տեղը թիկունքի վրա պարկեցնելով երկրի անդունդները չսուզեցիր, որպեսզի հոգուս տապանակի մեջ լույսիդ նշխարը հանգչեցնես։ Եվ քեզ կորած եւ իբրև երկրավոր մարմին գողացված էին համբավում, դու համայնաջինջ եւ սպարսպուրջ կրճատեցիր նրանց ծերունները, որպեսզի եւ ինձ բարուն հետևող հիշատակվելու անարժանիս իսկ անկորուստ կերպով, անվնասելի, փրկվածներին մասնակից դարձնես, երբ ուրացողները մոլեգնաբար որպես մատնության անար գրավական, քո հոր տաճարի գանձարանից մաս էին հանում, կաշառք տալով արծաթ կրկնակապեն, չդարձրիր նրանց դու քարե արձան, նման Մովաբի տատին պատահած այն հին հարվածի, որպեսզի եւ ինձ հաստատությանս մեջ վրիպյալիս եւ մավան իշխանությանը վաճառվածից թշվառ, արիամ քո փրկելով հաստատուն վեմիդ վրա կառուցես, օրտնյալ ես կրկին, օրտնյալ վերստին, ամեն ինչի մեջ միշտ օրտնաբանված հավիտյանս հավիտենից, ամեն։ Սրտի խորքերից խոսք Աստուծո հետ, այժմ ընկղմված, զմայլված եւ իսպար ծածկված, մեծիդ երախտիկների անճառելի առատությամբ, բազմապատիկ հաճախությամբ, որ աչուձախից, դիմացից ու թիկունքից, անսպար ու աննվազելի լրումով կուտակված են անբավորեն, դարձյալ այստեղ մատուցում եմ վերընծայում ճշմարիտ դավանման գովեստի ավանդը, որովհետև ինչպես երբեմն հերձվածի չարափառությամբ, ամենապատիր խաբեությամբ նենգողի կարթով զատված մերժվեցի ելնելով դրախտից, այժմ միավորիչ այս ուղիղ անբծությամբ իրական շնորհի ավանդման համար երկրորդ անգամ վերստին համբարձած լույսի թևերով թրջելով ահա երկինք կհասնեմ, բայց քանզի արգանդից ուր հղացվեցի ծնված հոգևոր երկունքով մեծ եւ երջանիկ անարատ դժխո իսկուհի բոլոր կույսերի գովելի ու պանծալի իմ մորը հարկ է սահմանված կարգով արձանագրել այս մատյանի մեջ, որպեսզի ծանուցվի ու ցուցադրվի նաև այլ գալիք ազգերին պատմվի խնկելի փառքի մեծությունը արժանի պաշտումով պատված իբրև մաքուր մարմին, որի գլուխը մարդեղացած բանն Աստվածն է, ի հիշատակ հավատի այս ճառի երրորդության դավանության։ Հոգենակար խոսքի պատկերի այս օրինակով, որ հարմարվում է լույսի խորանին գթած օրտնյալ, ընդունիր ինձ քավված ու սրբված սրա մեջ, հանիր սրանով հոգուցս մեղքի նախատինքները, բազմեցրու սրա հովանու ներքո անմեղ ու անբիծ, տկարից Դավթի տանը գումարիր, այնտեղից Աստծո տունդ փոխադրիր, ըստ մարգարեի Հիսուս, որ քեզ է ակնարկում, սոսկ մուտքի եւ անօգուտ ելքի չհետևես, ջերմություն հավատից քեզ պաղ չթվա եւ ողջույնի համբույրս անարգ չհամարես, պաշտամունքս ապաշնոր չորակես, երկրպագությունս իբրև անխորուրդ չլքես, պատկերի տեսիլն անպտուղ չլինի, իսկ հանչելի կերպարանքը աննշույլ, չմոռացվի զոհն անկրակ ողջակեզի, ճառի սուխտի պատարակը վտարվելով չցրվի, լույսի ճաշակումը քեզանով ինձ մահ չբերի, կողերիդ արյան բաժակը դատապարտություն չլինի, և քեզ փառք հավիտյանս, ամեն։ Գոհությամբ եւ ճշմարիտ խոստովանությամբ անդադար փառավորեմ կզայր եւ զորթի եւ սուրբ հոգիտ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն օրտնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն հայր մեր որ հերկինս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցին կամ քո, որպես հերկինս եւ հերկրի,
ըզհաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, օրտնյալ եղերուկի շնորհացուր փոքվույն, երթայքի խաղաղություն եւ Տեր Հիսուս եղիցին ձեզ եւ ընդամենեսյանս ամեն։